Աստվածամոր վերափոխման տոնը համաժողովրդական տոնախմբության է վերածվում Նորքի Սուրբ Աստվածածին եկեղեցում։ Ամեն տարի օգոստոսի 15-ի մոտակա կիրակի օրը Նորք Մարաշ տանող գլխավոր ճանապարհը փակ է ավտոմեքենաների համար ուխտավորների հոսքի պատճառով։ Եկեղեցու հարակից փողոցները բակը լի են ուխտավորներով։ Այսպես միշտ է եղել, Նորքի բնակիչները դա լավ գիտեն։ Այս եկեղեցին կառուցվել է հնի նախագծով։ Որոշումը կայացվել է ազգային վերազարթոնքի տարիներին։ Ուխտավորների հոսքը երբեք չի դադարել, անգամ երբ եկեղեցին հիմնովին քանդված է եղել։ Ծնունդով Երևանից եմ, բնիկ Մարաշից, մանկուց, շատ մանկուց, միշտ եկել ենք այս եկեղեցին։ Այն ժամանակ եկեղեցին չի եղել, մի հատ պատ էր, որ բոլորին այդ պատը կանչել է։ Մարդիկ ոտով, հոբիկ, ուխտարած գալիս էին, այդ պատի մոտ, այդ պատը այնտեղ էր։ Հետո Արմենակյանի շնորհիվ ու բոլոր նորքեցի ու մարաշեցիների շնորհիվ հանգանակություն եղավ մեծ Արմենակյանի։ Փող հավաքեցին, որոշեցին ու մնացած մարդկանց, ու որ չեմ շեշտում, ներողություն, որոշեցին, որ եկեղեցին կառուցվի։ Մամաս գաղթել է 15 թվականից և ինքը ամեն տարի մայրամասվածածատոնի ոտքով, ոտաբոբիկ գալիս էր այս եկեղեցին։ Նրանից մնացել է ինձ հիշատակ, մորիցս, որ ես ամեն տարի գալիս եմ այս եկեղեցին, օրհնում եմ, աղոթում եմ։ Նորքի Սուրբ Մարիամ Աստվածածինը շատերի սիրելի սրբավայրն է, այստեղից ամպակաս են պսակի մկրտության արարողությունները։ Եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Զաքարիա քահանա Ավետիսյանը պատմեց, որ հավատացյալներն իրենք են ցանկանում մասնակցել բակի բարեկարգմանը, եկեղեցու շենացմանը։ Ժամանակի հետ կառուցվել է երիցատուն, հարակից այլ կառույցներ։ Գործում է Կիրակնորիա դպրոց նկարչության խմբակ։ Քաջ գիտակցում ենք, որ Աստվածամայրը մեծագույն բարեխոսն է բոլոր քրիստոնյաների, բոլորի առ միածին որդին իր։ Եվ դրա համար և այդ պատճառով է, որ մարդիկ գալիս են Աստվածամոր տոներին, բոլոր տոներին Աստվածամոր և հատկապես վերափոխման տոնին մեծ ակնածանքով, մեծագույն հավատքով, նվիրվածությամբ, խնդրանքով և մեծագույն հույսով, որ իրենց խնդրանքները Աստվածամայրը երբեք ու երբեք չի թողնելու գետնին մնան։ Յուրաքանչյուրի աղոթքի հիմնական այն կարմիր գիծը, որ կա, կարմիր թելը, որ կա, երկրի անվտանգությունը և արժանապատիվ անվտանգությունն է, խաղաղությունը և այդ և արժանապատիվ խաղաղությունը։ Աստվածամոր վերափոխման տոնին Նորքի Սուրբ Աստվածածնում մատուցվեց Սուրբ Եվանմահ պատարագ։ Մասնակիցները վերապրեցին սրբազան արարողության ողջ խորուրդը, պատարակիչը Տեր Վանանդ քահանա Անդրեասյանն էր։ Տեր Հայրը սպասավորում է զինված ուժերի հոգևոր առաջնորդությունում։ Տեր Վանանդն իր քարոզում խոսեց Աստվածամոր դերի մարդկության փրկության մասին։ Սուրբ Մարիամը յուրահատուկ տեղ է զբաղեցնում հայ եկեղեցու սրբերի դասում։ Նա երկինք է փոխադրվել ոչ միայն հոգով, այլև մարմնով։ Նորքի Սուրբ Աստվածածին եկեղեցում, ինչպես հայոց մյուս եկեղեցիներում, Սուրբ Պատարագի ավարտին կատարվեց խաղողորնեքի արարողություն, օրհնվեցին տարվա ողջ բերքն ու բարիքը։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական Կյանք։